նորմալ մարդավարի հաջողանեմ քեզ։ Բայց մենք էլի կհանդիպենք, չէ՞։ Եթե ցանկություն ունենաս, կարիք ունենաս, խնդիր չկա, ես պատրաստ եմ։ Մի կողմ քաշվի անցնեմ։ Ասում եմ մութը, ցուրտը։ Ես էլ գակրաս տունը մենակ եմ։ Քեֆըս էլ լավը, մի բաժակ բան խմենք, իրար կհասկանանք։ Արի դե էլի։ Վայ, դու պատկերացնում ես ինչ կլինի, եթե պապան իմանա։ Ես դաժե չեմ ուզում պատկերացնել։ Դի մամայիս մանգան գտնենք։ Մամայի դպրոց։ Հա, ոչ մեկ չգիտի տեղը։ Հա, բայց գիտեմ գերեզ մանգանը։ Գերեզ նա։ Գորը ողջա։ Հա։ Ոդա շարունակությունը ոնց ալինելու, հետագան ոնց ալինելու։